Բարիօր ուղեգիտերում ազատության օրերի թվարկումն է։ Քարոզարշավի վերջին օրն է այսօր 26 քաղաքական ուժերի մի մասը ակտիվ շրջեց մարզերով հանրահավաքներ կազմակերպեց, մի մասն էլ ավելի զուսպ էր տարածում իր ուղերձը փոքր խմբերի հետ հանդիպումներով։ Մարապաշար այս քարոզարշավի ընթացքում բավականին կոշտ էր, գաղափարական քննարկումներ գրեթե հնարավոր չեղավ լսել։ Ազատության այդ զրույցներում ընտրողների մեծ մասային կարծիքին է, որ քարոզարշավը էական նշանակություն չունեցավ կողմնորոշվելու համար։ Քարոզարշավի վերջին օրնա գիտեք, այս ընթացքում ուժերի հա իրականացրած արշավը ձեզ որքանով օգնեցին կողմնորոշվելու։ Չօգնեցին, ավելի խանգարեցին։ Ավելի խանգարեց ու ավելի շատ հիասթափվեցին ամեն ինչից ու բոլորից։ Ինչու՞։ Դե ինչու՞ն, որ պատմեմ, մինչև երեկոն չի վերջանա։ Այսքանը դա է։ Այդ փոխադարձ մեղադրանքները, թե բան։ Ամեն ինչը։ Այդ ամբողջ մթնոլորտը, մեղադրանքները, անձնական վիրավորանքները, ոչ մի բան չասող այդ ճառերն ու ելույթները եւ այլն։ Չկողմնորոշեցին։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Ամեն մեկը միած սուտ ասեց էլի։ Բայց որ գնալու եք ընտրությունների անպայման։ Հա, ընտրությունների անպայման գնալու եմ։ Ձայնս ոչ մեկի երևի չտամ։ Այսինքն անբավեր։ Հա։ Այո։ Ճիշտ ասած, ես վաղուց կողմնորոշված եմ ցանկ։ Ինչ կա կողմնորոշվելու։ Կուսակցությունները շատ են։ Իհարկե պետք է կողմնորոշվես։ Իհարկե։ Եթե գաղտնիք չի կասեք։ Գիտեք ինչ, բերեք սա գաղտնիք համարենք էլի։ Կողմնորոշվել եմ, այո։ Եթե գաղտնիք չի կմարդ։ Չէ, գաղտնիք կա։ Իսկ ընդհանուր քարոզարշավի ընթացքը ո՞նց կգնահատեք, ո՞նց անցավ։ Ինչ կարաս ասես, որ 24-27 հավաքվել են, եթե իրար հետ չեն լեզու գտնում, ոչ մի բան էլ չի ստացվելու։ Մենք բոլորս հայ ենք, եթե մեկը ասում է, ես քավարտի եմ, ես լենինական եմ, չի դեզվելու սա, լող բան չի։ Ես գիտեմ, որ այս ընտրությունները մեկա, ոչ մեկն է հաղթող չլինել, նորից երկրորդն է լինելու, հիմա երկրորդն էլ եթե միշտ կոալիցիա չկազմեն, նորմալ կոալիցիա էր, որ ոչ մի բան չստացեցի։ Քարոզարշավը ավարտվել է եւ քննարկումները հələ դեռ շարունակվում են։ Եվ ավա լրության օրը։ Այո, բայց լրությունը ամեն մարդը իրեն համար արդեն իր վերջնակարծիքը որոշում է։ Դեռ չեմ որոշել, դեռ չեմ կողմնորոշել։ Լուսավոր Հայաստանի քարոզարշավը այսօր մայրաքաղաքում է։ Վերջին մերժել ատելությունը, վրեժը եւ աջակցել համերաշխության օրակարգին։ Շարունակում է պնդել կուսակցության առաջնորդ Էդմոն Մարուկյանը, կրկնելով, ոչ մի կուսակցություն չի հաջողվի հավաքել 50%-ից ավելի ձայն եւ պետք է ձևավորվի ազգային համաձայնության կառավարություն։ Այն ինչ որ ունենք ասելու տեղ ենք հասցրել, բակեր եւ համայնքներ եմ հիշում արդեն, որտեղ որ ես չէի սկսել մեր տեքստը ասել, իրենք ասում էին։ Ես ասում եմ, այդ մեր տեքստն եք ասում, ասում են, հա, ձեր տեքստն եք ասում եւ աջակցում ենք։ Ուզում եմ ասել, որ ես շատ բան էի, մտահոգված էի, մտածում էի չենք հասցնի, որովհետեւ տեսեք, մամուլը, ԶԼՄ-ները ավելի շատ լուսաբանում կամ ավելի շատ այսօր ասում եմ, լայքեր եւ դիտումներ հավաքում են, կիսա հայոյախառ են, իար սպառնացող ելույթներն ու խոսքերը եւ կար մտավախություն, որ նորմալ, ցիվիլ, քաղաքակիրթ արշավը կարող է դուրս մնա, բայց ես ուզում եմ ամփոփելով ասել, որ դուրս չի մնացել, այդ ուղերձները հասել են մարդկանց եւ շատ մեծ աջակցություն կա։ Մնաց մեկ օր, այսօր ամբողջ օրը քարոզարշավ կիրականացնենք, վաղը կազմակերպչական հարցերով կզբաղվենք, գիտեք մենք նաեւ հանձնաժողովներում կանք, հսկելու ձայներին տեր կանգնելու առումով եւ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները երկրում խաղաղություն, հաշտություն եւ միասնությունը կվերականգնեն ես քվերվությամբ։ Այդ է կանխատեսումս։ Որևէ մեկը չի ախտելու ընտրություններում եւ ձևավորվելու ազգային միասնության եւ համերաշխության կառավարությունը։ Մեր ժողովուրդը այդ ձևով իմ կարծիքով քվերվությունը իրականացնում։ Հասկան կոալիցիոն կառավարություն։ Ոչ թե կոալիցիոն կառավարություն, այլ ազգային միասնության կառավարություն, համաձայնության։ Կոալիցիոն կառավարությունը նշանակում է, որ մեկը միանում է ինչ որ մի ուժի։ Կոալիցիայի մասին խոսք չի գնում ընդհանրապես, խոսքը գնում է պրոֆեսիոնալների կառավարության մասին, եւ ես երեկել բանավեճի ժամանակ մեր մտածումը ներկայացրեցի, որ պետք է ինչ անել, պետք է մասնագետներին ուղարկել խորհրդարան, մասնագետներին ուղարկել խորհրդարան քաղաքական գործիչներով
կներ են ընդհակառակ։ Մասնագետներին ուղարկել կառավարություն քաղաքական գործիչներով մնա խորհրդանում։ Այլևս այդ պոլիպեդ լինի, մեզանից լինի, կամ ով մեզ հետ քայլելա պետք է նա դառնա նախարար, բան այս մոտեցումները ամբողջությամբ պետք է մի կողմ դնել։ Պարոն Արքյան, դուք կանխատեսում եք, որ գնացում եք որևէ մեկը չի հաղթելու այդպես է ձևավորվելու կառավարությունը, դա չի նշանակում, որ ընտրությունը երկրորդ փուլ կգնա։ Եթե ազգային համաձայնության կառավարությունը ձևավորվի, այո, կարող է երկրորդ փուլ գնալ, բայց կարծում եմ քաղաքական ուժերը պետք է մի բան գիտակցեն, որ երկրորդ փուլ նշանակում է ևս 28 օր երկիրը պահել ժպների կառավարության պատասխանատվության ներքո, չունենալ ևս 28 օր արդգոս նախարար, չունենալ արդգոս նախարարի տեղակալ, որը պաշտոնակատար կլինի, ևս 28 օր թուրք ադրբեջանական տանդեմին թույլ տալ լինելու Գեարքունիք և Սյունիքի մարզերում, չնայած բանակցություններ, հա, չթվարկեմ, դա գիտեք, ահավոր վատը, հիմա այս անորոշությունը շատ վատը անդրադառնում է երկրի վրա, տնտեսության վրա, ամեն ինչի վրա, որևէ մեկը որևէ բան չի կարողանում պլանավորել, հետեւաբար պետք է քաղաքական ուժերը ամեն բան մի կողմ դնեն և մեր ներկայացած ազգային միասնության համաձայնության կառավարության ձևավորման համար ջանք չխնայեն։ Այսինքն յուրաքանչյուրն իր ունեցած վրեժխնդրությունը, փոքր ճիշտը, ատելությունը, նախկինում բանտ նստելու հետ կապված իր հարցերը, ներքինս ռազմորկաները, բան պետք է մարդիկ մի կողմ դնեն։ Ես էլ ինչ էի ասում, 2008 թվականից մինչև այսօր մեր երկիրը հայտնված է այս 4 մարդկանց ռազմորկաների մեջ, 4 մարդկանց, 3 նախագահ, 1 այսօրվա գործող վարչապետ։ Հիմա հարց, կրակնենք մենք ընկել, կա թողնենք մենք էլ ապրենք, ասենք, կա թողնենք ժողովուրդը ապրի, կա թողնենք մի սերունդ մեծանա, որը որ կապ չունի այդ պրոցեսների հետ, 13 տարի մարտի 1-ի ժամանակ տղաս 1 տարեկան է եղել, հիմա հարցը 2 տարուց պասպորտ անել, անձնագիրը անել ու դերս բանը այսպես կոչված գզվրտոցը ռազմոր, ինչ բարուզում եք ձևակերպեք, չի ավարտվել և չի էլ ավարտվում, հիմա հունիսի 21-ին են կանչում, որ այդ խոսակցությունը շարունակեն, այսինքն ով որ կոնդի դաչայում մնում է, այն մյուսին նստացնում է, բան չաքուչ է ինքնավերցնում։ Ազգային ժողովրդավարական բևեռի վարչապետի տեխնացու Վահե Գասպարյանը ընդհանուր առմամբ գոհ է քարոզ արշավից, ամփոփիչ ասուլիսում Գասպարյանը համոզմունք է հայտնել, որ հետաքրքրությունն իրենց ուժի նկատմամբ վերջին շրջանում աճել է։ Մեր ժողովրդին այս 12 օրերի ընթացքում փորձում էին թյուրիմացության մեջ գցել, ասելով, որ հիմնական այսպես պայքարը գնալու է նախկինների և ներկաների, սևերի, սպիտակների միջև, բայց ժողովուրդը այդ ծուղակի մեջ այլևս չընկավ, ինչու այլևս, որտև այդ ծուղակը աշխատեց 2018 թվականին, բայց այն ժամանակ լրիվ այլ իրավիճակ էր, հիմա ժողովուրդը շատ լավ հասկանում է, թե ինչ խաղ են փորձում խաղալ նրա գլխին, և հասկանում է, որ իրականում հիմնական ուժը հենց ազգային ժողովրդավարական բևեռն է, որպես ազգային ուժերի առաջամարտիկ, իսկ մնացած բոլոր ուժերը կամ ներկայացնում են Կրեմլի շահերը, և կամ մանրմուներ ուժեր նպատակ են հետապնդում ընդամենը փոշիացնել ձայները, իրենց հրճակելով ազգային, ազգայնական, նրանք ընդամենը նպատակ են հետապնդում փոշիացնել ձայները, թերևս 2 ուժ կարելի է առանձնացնել և համարելով նրանց իրապես ազգային, բայց ամենևին չնսեմացնելով նրանց դերը և հարգանքով վերաբերվելով նրանց խորին հարգանքով, ես կցանկանայի ասել, որ սիրելի հայրենակիցներ, եթե դուք ձայնը տաք այդ ուժերին, դուք իրականում Կրեմլի ջրաղացին ջուր կլցնեք, որովհետև դրանով Կրեմլը կհասնի իր նպատակին և կփոշիանան բևեռի ձայները։ Մեր խնդիրն է, մեր որպես ժողովուրդ, որը ցանկանում է ռուս-թուրքական ակցիայից դուրս գալ և ապրել բարեկեցիկ երկրում, դա ձայները տալ ազգային ժողովրդավարական բևեռին։ Մենք պետք է հստակ հասկանանք նաև, որ Հայաստանի պարագայում մի երկրի, որը այսօր չափազանց փոքր է դարձել, սակայն հանդիսանում է չափազանց մեծ շահերի կիզակետ, այդ երկրի պարագայում, Հայաստանի պարագայում, մենք հանդիսանում ենք համաշխարհային խոշոր
շահերի ուշադրության առարկա եւ նաեւ բախման կետ։ Եվ սա մենք պետք է օգտագործենք։ Պետք է հասկանանք նաեւ, որ այս իրավիճակում արտաքին քաղաքականությունը Հայաստանի համար որոշում է ամեն ինչ։ Որոշում է ներքին քաղաքականությունը, որոշում է տնտեսական քաղաքականությունը, որոշում է ժողովրդի բարեկեցության վիճակը, որոշում է անվտանգությունը, արտաքին քաղաքականությունը որոշում է այսօր ամեն ինչ։ Հայաստանի արտաքին սխալագույն քաղաքականության արդյունքում է, որ ստեղծվել է դասական գաղութային իրավիճակ, որի արդյունքում մետրոպոլյան գաղութատերը զոհաբերել է իր գաղութը, իր իսկական և հավասարազոր դաշնակցին տվյալ պարագայում թուրք-ադրբեջանական դաշինքին։ Արտաքին քաղաքական վեկտորը փոխելով է միայն, որ հնարավոր է հասնել հաջողության և փրկվել։ Առաջին փուլում հաջողությունը փրկվելն է, երկրորդ փուլում հաջողությունը բուն հաջողություններ արձանագրելն է։ Եվ այս թողարկման ավարտին առաջարկում եմ ծանոթանալ տարածաշրջանային և միջազգային լուրերին ամփոփ տեսաշարով։ Իրանում մեկնարկել են նախագահական ընտրությունները, երկրի ավելի քան 59 միլիոն ընտրողներն այսօր կորոշեն, ով է փոխարինելու Հասան Ռոհանիին, ով իրավունք չուներ երրորդ ժամկետում պաշտոնավարել։ Ընտրացուցակում 4 թեկնածուներ են ըստ հարցումների հաղթելու ամենամեծ հավանականությունն ունի ծայրահեղ պահպանողական Էբրահիմ Ռայիսին, ով վայելում է նաև երկրի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Խամենեի աջակցությունը։ 60-ամյա Ռայիսին հայտնի է իր կոշտ քաղաքականությամբ, նա մեկներ այն 4 դատավորներից, որոնք 1988-ին մահվան էին դատապարտել տասնյակ հազարավոր քաղվանդարկյալների։ Ռայիսին մասնակցել էր նաև 2017-ի նախագահական ընտրություններին, սակայն գրավել էր երկրորդ տեղը, ստանալով ձայների շուրջ 38%-ը։ 2 տարի առաջ նա ընդգրկվել էր Միացյալ Նահանգների պատժամիջոցների ցանկում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը պատրաստվում է ԵԱԿ-ի գլխավոր քարտուղար Հելգա Շմիդտի հետ հաջորդ շաբաթ Մոսկվայում կանալիք հանդիպմանը քննարկել նաև Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Վերջինս մանրամասնել է, կողմերը մտքեր կփոխանակեն Մերձդնեստրի Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացում առկա իրավիճակի և Անդերկովկասում կայունության վերաբերյալ Ժնևյան քննարկումների շուրջ։ ԵԱԿ-ի գլխավոր քարտուղարը Մոսկվա կմեկնի հաջորդ 2 շաբթի միջազգային անվտանգության նվիրված համաժողովի մասնակցելու։ Թուրքիան վճռորոշ դեր կխաղա Աֆղանստանում անվտանգության ապահովման գործում միջազգային ուժերի դուրսբերումից հետո, երեք հայտարել է Սպիտակ տունը մանրամասնելով։ Անցած շաբաթ Բրյուսելում կայացած հանդիպմանը Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը և Թուրքիայի առաջնորդ Ռեջեփ Էրդողանը պայմանավորվել են, որ Անկարան երաշխավորելու է Աֆղանստանի Համիդ Քարզայի անվան օդանավակայանի անվտանգությունը։ Թուրքիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ խաղարար այդ առաքելության դիմաց Ամերիկան պետք է դիվանագիտական, լոգիստիկ և ֆինանսական օժանդակ ցուցաբերի Անկարային։ Նախագահ Բայդենը պարտավորվել է տրամադրել այդ օժանդակությունը, երեկ հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Այժմ ամառ այսքան էինք նախատեսել հաջորդ հարկում արդեն 16:00-ին։